Սոցիալապես անապահով սպառողների համար ջրի սակագինը չի բարձրանա, մնացածի համար քննարկվում է 200 դրամի տարբերակը, ներկայիս 180-ի փոխարեն։ Գարեգին Բաղրամյանն ասաց, հիշեցնելով, որ ավելի վաղ Վիոլյա ջուրը ջրի սակագինը շուրջ 43 դրամ բարձրացնելու, այսինքն մոտ 223 դրամ դարձնելու հայտեր ներկայացրել։ Գրեթե վերջացնում ենք արդեն ջրային կոմիտեի հետ քննարկումները եւ Վիոլյա ընկերության հետ այդ համաձայնագրի կնքման, որով նախատեսվում էր, ինչպես արդեն ասել էի, առաջիկա 10 տարիների համար այնպես մեխանիզմա դրվում, որ վարձավճարների 10 տարվա կտրվածքով օրից նվազում չի լինի, այսինքն այն ինչ որ նախատեսված էր կմնա եւ կունենանք շուրջ 200 դրամի մոտ սակագին կայուն 10 տարիների համար։ Ջրի հարցով նիստը կկայանա նոյեմբերի վերջին, իսկ սակագնի հնարավոր փոփոխությունն ուժի մեջ կմտնի 2022-ի հունվարի 1-ից։ Ըստ Գարեգին Բաղրամյանի, սահմանին ռուսական կողմի հետ շարունակվում են բանակցությունները գազի գնի շուրջ։ Սպառողների սակագինը հունվարի 1-ից կարող ասել միանշանակ չի փոխվի, որովհետև արդեն բոլոր ժամկետներն անցել են, բայց բանակցությունները դա շարունակվում են։ Էլեկտրաէներգիայի հարցով ևս բանակցություններն ընթացքում են։ Հենց վերջնական հաշվեկշիռներ ստանանք նոյեմբերի վերջ, դեկտեմբերի սկիզբ, կարող եմ նոր ասել։ Կախված է նաև, թե այդ գազի սակագինը սահմանին այդ պահելու բանակցությունները ոնց կավարտվեն։ Կառավարությունը մտադիր է կանոնակարգել օդանավակայանի տարածքում տաքսիների գործունեության հարցը։ Կունենանք հատուկ տաքսիներ սպիտակ գույնով եւ հատուկ նշանով, կսահմանվի պետական տուրք 200 000 դրամ։ Ինքը պետք է լինի շախմատաձև եւ աերոտաքսի գրառմամբ տաքսի նշանով։ Տարիքային սահմանափակում է դրվել 7 տարեկանից բարձր տրանսպորտային միջոց, թեթև մարդատար տրանսպորտային միջոցներով արգելվելու է այդ տեսակի լիցենզիա ստանալ։ Օդանավակայանի տարածքում գործունեության թույլ տվություն այլ տաքսիներ չեն ունենա։ Իրականացնելու դեպքում ըստ փոխնախարարի կտուգանվեն 50 000 դրամի չափով։ Էլ ավելի բարձրացրեք տուգանքն, առաջարկեց Հովիկ Աղազարյանը։ 50 000 դրամը կարծում եմ բավականին բարձր տուգանք է համարվում։ 50 000-ը քիչ է, ինչի՞ իմաստով է քիչ, որովհետև դա այն թիվն է, որ կայթակղություն կարող առաջանա բոլոր դեպքերում եւ տաքսի վարորդների մեջ կարող ապատայի նաեւ ինչ որ միջադեպեր լինեն եւ այլ եւ այլ, ավելի մի քիչ շատ լինի, որ չի կարելի, վերջ չի կարելի, պետք է մարդիկ հասկանան, տեք Ինստամբուլ են, նորմալ մարդիկ պետք է հասկանան, չի կարելի ինչ առաջնակում 50 000-ը անգամ ավելին է, որովհետև այն վարորդը, որ պետք է օդանավականի ստանի, ես չեմ կարծում, որ իր ռիսկը, որ պետք է ուղևոր տեղափոխի կլինի 10 000 դրամի ընդհանրեն, պետք է գումար աշխատեր, ինքը 50 000 դրամը պատրաստ կլինի տուգանք վճարելու, եւ ինձ թվում է պետք է դա դադարեցնենք Հայաստանի քաղաքացիներին ու առհասարակական տեսարողներին, որպես տուգանքի միջոց դիտելու հանգամանքը։ Խստացումներն օնլայն տաքսիներին չեն վերաբերի, բայց հետագայում կտարածվեն նաև նրանց վրա, Արմեն Սիմոնյանն ասաց, հանձնաժողովը տեղեկատվության պակաս ունի, 2015-ին ընդունված եւ այսօր փոփոխվող օրենքը մինչ այսօր չի գործել, հակադարձեց Վահագն Սահակյանը։ 60 000 մեքենայից 0.5%-ը չունեն լիցենզիա, մենք փոփոխություն ենք, դուք ուզում եք փոփոխություններ անել մի օրենքում, որը վերաբերվելու է մաքսիմում 50 մեքենայի։ Ես ավաստիացնում եմ, որովհետեւ այստեղ չի ասվում նաև այն մասին, որ օդանավակայանը, որպիսի թողնի այդ տաքսու կանգառից օգտվեն, վճարում են օդանավակայանին ամսական 1.8 000 000 դրամ։ Վահագն Սահակյանի առաջարկները Բաբկենթունյանը խոստացավ քննարկել երկրորդ ընթերցումից առաջ, օրինագիծը դրական եզրակացություն ստացավ։ Լիլիթ Կասյան, Աշոտ Ադումյան, Լերաբեր։